Առանց տոնական հանգստյան օրերի փրկարարական ջոկատները կազմ պատրաստ գործի են միշտ։ Ամեն բանով պատրաստ ենք օգտակար լինելու մեր քաղաքացիներին։ Իհարկե թող տա Աստված որ մենք պետք չլինենք, բայց միշտ պատրաստ ենք։ Վարարանի վրա շերտ խորոված կարտոֆիլ, թեյ, սուրճ, տաք, թարմ հյուրասիրությունը վատ եղանակի պատճառով ճանապարհին մնացածների համար է։ Առաջին օգնության տակացման կետում ամեն ինչ ունեն քաղաքացիների կանչերին արագարձագանքելու, անհրաժեշտության դեպքում ցրտից իրենց մոտ պատսպարելու համար։ Այստեղ տղաները հանգստանում են հերթափոխով, ու անհրաժեշտության դեպքում նաև քաղաքացիներին ենք վերում, տեղավորում ենք, մինչև առավոտ ուղարկեն գնան իրենց տներով։ Այստեղ թե եղանակը կատաղում է, ապարանի տարածաշրջանում ցրտում է մինչև մինուս 30։ Նախկինում ձմեռային հերթապահության վայրեր են Ձիլքարը, Գեղաձորը, վերջին տարիներին արագարձագանքման հենակետը քուչակում է։ Հիմնականում դեպքերը լինում է քուչակ համայնքից մոտ 15-20 կիլոմետր ներքև և դրանից վերև, դեպի ապարան։ Իսկ մնացած հատվածներում արձագանքման արագացի հրշեշտակական ջոկատը։ Որ ձյան բքի պատճառով քաղաքացիներն արգելափակման մեջ չմնան, հանրապետությունում այսպիսի փրկարարական շտապօգնության 7 հենակետ կա։ Արագածոտնից բացի նաև Շիրակում, Գեղարքունիքում, Վայոց ձորում, Սյունիքում։ Բոլոր հենակետերը այս պահին տեխնիկապես ագեցված են, ինչպես նաև անձնակազմի հետ կապված խնդիր չկա, այսինքն անձնակազմը 24 ժամ ծառայությունը իրականացնում։ Ամենաշատը 3 հենակետ Սյունիքում է, այստեղ երթևեկությունը ծանրաբեռնված է, հատկապես բեռնատարներով։ Գալիս գնում են հարևան Իրանից, Արցախի հետ կապն էլ այստեղով է։ Արագարձագանքման կետերն ամենախնդրահարույց հատվածներում են։ Հենակետը սպասարկում է Տաթև գյուղից մինչև Տանձավեր գյուղ, մոտ 10 կիլոմետր սարային է, լեռնային է հատվածում։ Ոչ միայն մեր կասառույցի ձյան պատճառով արգելափակված մեքենաներին, այլև գյուղերին են օգնության հասնում։ Ապարանում քիչ չեն եղել դեպքերը, երբ վատառողջներին պատգարակներով գյուղից հանել, շտապ օգնության մեքենային են մոտեցրել, տեղափոխել են նաև ծննդկանների։ Մի քանի թորնիկ ունեմ արդեն տարբեր գյուղերից։ Տակացման կետերը կշարունակեն գործել ըստ անհրաժեշտության կախված եղանակային պայմաններից, տեղանքից, քուչակից օրինակ փրկարարներն իրենց մշտական տեղակայման վայր մարտի կեսից են գնում։